Հայկական անունները ռուսերեն գրելիս հստակ կանոններ չունեն։ Օրինակ, Վահան անունը գրվում է եւ Վաան երկու այով, եւ Վագան։ Խորհրդային շրջանում ունեի ծանոթ երկու եղբայրներ։ Մեկի հայր անունը Վաան էին գրել, մյուսինը Վագան, թե ինչպես էր ստացվել, իրենք էլ չգիտեին։ Նույնիսկ հումոր էին անում այդ թեմայով։ Հրաչ անունը ռուսերեն գրվում է կամ Ռաչ, կամ Գրաչ։ Գրաչ ձևից երբեմն խուսափում են, քանի որ այդպիսի թռչուն կա։ Հայկ անունը գրվում է ավելի շատ Այկ, որը սխալ է։ Կարելի է գրել ավելի ճիշտ Գայկ, որպեսզի երևա այնտեղ ևս մեկ տառ կա։ Այկի դեպքում մեկ տառ բաց է թողնվում։ Ռուսերենին լավ տիրապետողները Փանոս անունը երբեք Պ-ով չեն գրում, գրում են Ֆ-ով, Ֆանոս։ Իսկ թեման եկավ երեկվա իմ էջում նյութ կար, որտեղ Վիլյամ Սարոյանի մոր անունը գրած էր Տագուխի։ Ռուսների համար միևնույն է, Տագուի կլինի, թե Տագուխի։ Իրենց համար դա օտար անուն է, իսկ մենք ճիշտը գիտենք։ Իսկ Խ-ն գրել էին, որպեսզի երևար այնտեղ ևս մեկ տառ կա։